Բարև ձեզ, եթերում բուն զրույց ընտրություններ հաղորդաշարն է, ես Աննա Մինասյանն եմ։ Երկրի ներսում տեղի ունեցող գործընթացներին երբեմն օգտակար է նայել մի փոքր հեռավորությունից, եւ այսօր ինձ այդ հարցում կօգնի միջազգային կառավարման մարդու իրավունքների մասնագետ եւ Բեռլինի Արամինտա կազմակերպության համահիմնադիր Երվանդ Շիրինյանը, շատ շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք։ Նմանապես։ Պարոն Շիրինյան, այո, ինձ թվում է ճիշտ դիտարկում է, որ երբեմն մենք երբ որ երկրի ներսում ապրում ենք, աշխատում ենք, քննարկում ենք մեր նեղ շրջապատում, մի քիչ դժվար է օբյեկտիվությունը պահել, եւ ես դրա համար շատ ուրախ եմ, որ այս առիթը ստեղծվել է ձեզ հետ զրուցելու այս հարցերի շուրջ, բայց նախ կխնդրեմ մի փոքր կարճ թերևս մեզ պատմեք, թե Արամինտան ինչով է զբաղվում, ինչ կազմակերպություն է, եւ ինչպես եք դուք ինչ կապի մեջ եք Հայաստանի հետ այժմ, որպեսզի մի փոքր համատեքստ նաև լինի մեր այսօրվա զրույցի համար։ Շատ լավ, խոսեմ կարճ այս թեմայով, քանի որ չեմ ուզում ձանձրացնեմ լսարանին։ Արամինտան, ինչպես նշեցիք, գերմանական կազմակերպություն է, որն աշխատում է Արևելյան Եվրոպայի եւ Միջին Ասիայի երկրներում հիմնականում։ Նպատակը ժողովրդավարության դիմակայությանը նպաստել եւ մարդու իրավունքների պաշտպանություն։ Մենք Հայաստանով զբաղվում ենք արդեն գրեթե 2 տարի, հիմնական թեմաները դա դիսինֆորմացիայի դեմ պայքար, ինչպես նաև աջակցություն ԵՄ Հայաստան վիզա լիբերալիզացիայի process-ների ընթացքում։ Շատ հետաքրքիր է եւ շատ ակտուալ այս օրերում եւ մեր հաղորդաշարը, դե գիտեք, ինքը ընտրությունների մասին է հիմնականում եւ ժողովրդավարությունը բնականաբար առանց ընտրությունների հնարավոր չի եւ մեզ ընտրություններ են սպասվում, շատ կարեւոր ընտրություններ ամռանը խորհրդարանական եւ ինձ հետաքրքիր է իմանալ, թե ձեր ընկալմամբ, ձեր փորձից ելնելով, եվրոպական գործընկերների հետ ձեր շփումներից ելնելով, նաև Հայաստանում գործընկերների հետ շփումներից ելնելով, ինչ պատկերացում է ձեզ մոտ ձևավորվել, ինչ մարտահրավերներ են սպասվում 2026 թվականի ընտրություններին ընդառաջ, թե առհասարակ ընտրական գործընթացների տեսանկյունից, թե նաև ժողովրդավարության տեսանկյունից, հարակից բոլոր հնարավոր, այսպես ասած, ոլորտներին վերաբերող մարդու իրավունքների եւ այլն, ինչ է երևում մի փոքր դրսից։ Մի քայլ հետ անեմ, որպեսզի պատասխանեմ ձեր հարցին, իսկապես ընտրությունները կարևոր են, ու եթե նայում ենք վերջին շրջանում տեղի ունեցած ընտրություններին, մենք տեսնում ենք, որ բոլոր ընտրությունները դարձել են շատ կարևոր, ու դա պայմանավորված է նրանով, որ հիմա մենք ապրում ենք մի շրջանում, ինչպես շատերը շատ լավ հասկանում են, որ քաղաքական գերտերությունները փորձում են գերտերությունները փոխել են խաղի կանոնները աշխարհում։ Եթե դու փոքր երկիր ես, ինչպես Հայաստանը, շատ դժվար է չլինել ազդեցության տակ։ Եթե կամենում ես լինել սովերեն, եթե փորձես լինել ազդեցություններից մաքսիմալ զերծ, դրան հասնելը շատ դժվար է։ Ընտրությունների կոնտեքստում այս խնդիրը առավել եւս զգալի է դառնում ու մեծանում է։ Հայաստանը բացառություն չէ, մենք տեսել ենք, որ ինչ է տեղի ունեցել ամիսներ առաջ Մոլդովայում, այդ օրինակը իսկապես շատ հետաքրքիր է եղել, մենք հետազոտել ենք նաև ոչ միայն Մոլդովայի, այլ նաև մի շարք այլ երկրների, Ռումինիայի, Վրաստանի եւ այլն ընտրությունների գործընթացները ամիսներ առաջ ընտրություններից, քանի որ տեսնում ենք նաև, որ գործընթացները սկսում են շատ ավելի վաղ։ Մարտահրավերները իսկապես մեծ են, քանի որ իսկապես գնում է պայքար այդ երկրի ազդեցությանը տիրանալուն, երկրին տիրանալուն ինչ-որ առումով։ Համար մեկ մարտահրավերը, որին կանդրադառնամ, դա ապատեղեկատվություն ու մանիպուլյացիաներն են։ Ոստեղ այդ տարբերությունը հասկանալը իսկապես կարևոր է, այսինքն ապատեղեկատվությունը սուտն է, որ շատ ակնհայտ է, իսկ մանիպուլյացիան ու ինչ որտեղ ճիշտ ինֆորմացիա, այո, կիսաճշմարտություններ, ինչ որտեղ
թեքելով, շեղելով այդ ինֆորմացիան մատուցվում այնպես, ինչպես կարիք կա, ու ստեղ մենք ունենք մեծ խնդիր, քանի որ դրա ծավալը մի քանի ամիս առաջ արդեն սկսել է աճել ու դեպի ընտրություններ մենք տեսնելու ենք դրա էքսպոնենցիալ աճ, հա, դա անխուսափելի է ու ստեղ նաև ակնհայտ են շատ մեծ ռեսուրսների առկայություն։ Մի օրինակ բերեմ, որ նաև լսարանին հասկանալի լինի, մենք փորձել ենք նաև հետազոտել, թե ինչ խոսույթներ, ինչ մեսիջներ են տարածված հիմա, հենց այս վերջերս մենք բանավեճի էինք մի թեմայի շուրջ, ասում են, այ Երևանում այսքան բնակարան է կառուցվում, շենք է կառուցվում, ինչի է համար է դա արվում է, որ գան թուրքերը ապրեն։ Նման խոսույթը շատ տարածված է ու դա ունի հստակ նպատակ։ Դրա նպատակն է ստեղծել ինչ-որտեղ քաոսի մթնոլորտ ու առաջին հերթին վախի մթնոլորտ։ Վախը այստեղ շատ կարևոր գործոն է, որովհետև վախի դեպքում մարդիկ նույնիսկ շատ կրթված, շատ լավ կրթություն, խելացի մարդիկ տրվում են այդ վախին ցավոք սրտի։ Ռացիոնալությունը չի գործում սովորաբար ու վախը գերակշռում է, մարդիկ սկսում են հավատալ դրան ու նման խոսույթները դառնում են ավելի հաճախակի։ Նմանատիպ մի խոսույթ է, որ լավ, եթե Ռուսաստանի ազդեցությունը չի լինելու ստեղ, ուրեմն ակնհայտորեն լինելու է Թուրքիայի ազդեցությունը, իսկ քանի որ Թուրքիան մենք ունենք հայտնի պատմություն Թուրքիայի հետ, ցեղասպանություն եւ այլն, այդ ամեն ինչը մարդկանց վրա անձնական շատ խոր ազդեցություն է ունենում։ Հաջորդ մարտահրավերը, որին ես կանդրադառնամ, դա որ մենք տեսնելու ենք այնպիսի խախտումներ կամ մանիպուլյացիաներ, որոնց հետ նախկինում որոշ չափով ծանոթ ենք, բայց հիմա ավելի սրված, ավելի ինտենսիվ միգուցե լինեն, հա։ Օրինակ, մենք գիտենք, որ ամեն դեպքում գումարով հարցեր լուծվել են նախկինում, հա, ու հիմա էլ դա չի բացառվում, որ այդպես լինի, կան բազմաթիվ բամբասանքներ, որ Հայաստան գումարներ են գալիս, իհարկե այստեղ իրավապահ մարմինները ունեն կարևոր դեր, իրենք պետք է այս ամեն ինչը հասկանան, փորձեն այնպես անել, որ ոչ լեգալ, ոչ օրինական ճանապարհով ընտրությունների միջամտությունը կանխարգելվի, ինչպես դա արվել է Մոլդովայում օրինակ, որտեղ հայտնի օլիգարխների կողմից գումարները այդ գործառույթներին հաջողվել է կասեցնել։ Սա շատ կարևոր է։ Ինչպես արեցին դա, մենք շատ ենք խոսել իհարկե այս հաղորդաշարի ընթացքում Մոլդովայի փորձի մասին, բայց հետաքրքիր է հատկապես այդ ֆինանսական հոսքերը ոնց են կառավարել, որովհետև հիմա այնքան դժվար է, այսինքն այնքան ձևերը, այնքան բազմազան են, նույն այդ կրիպտո արժույթը, այսինքն մութ փողերը շատ դժվար է վերահսկել։ Մոլդովայում ոնց դա արեցին։ Մոլդովայում ստացվեց, քանի որ մասամբ գումարները կրիպտո արժույթների միջոցով էին գալիս ու դա ստացվեց հետևել, իսկապես իրավապահ մարմինները շատ լավ գործ արեցին։ Կանխիկի դեպքում գործը ավելի բարդ է, բայց մարդիկ էլի ինչ որտեղ ընդհատակյա ճանապարհներով կարողացան ներթափանցել այդ ցանցերի մեջ ու հաստատի, հա, գնալ հետևներից, հա։ Այստեղ ամենակարևորը այդ պրոֆեսիոնալ աշխատանքն է, որ պետք է արվի ամիսներ առաջ։ Իհարկե նաև մենք մի երկիր ենք, որը ունի մեծ սփյուռք, որի մի զգալի մասը ունի նաև Հայաստանի քաղաքացիություն, որոնք կարող են ուղղակի ֆիզիկապես գալ, ճիշտ է, երկրից դուրս չեն կարող, բայց ֆիզիկապես կարող են գալ ու քվեարկել Հայաստանում։ Նման մարդկանց շահագրգռել, որպեսզի գան ու մասնակցեն ընտրություններին, մանավանդ մի ընտրություն, որ այդքան կարևոր է լինելու, դա եւս շատ դժվար բան չէ, ու ստեղ դա բացահայտելը ահավոր բարդ խնդիր է դառնում։ Եթե իհարկե դա զանգվածաբար այսպես եւ ցուցադրաբար տեղի չունեն, իհարկե հնարավոր գրեթե անհնար է, ինձ թվում է դա վերահսկել։ Նաև մի փոքր անդրադարձ կատարենք
այդ առաջին մարտահրավերին, որը ապատեղեկատվությանն է վերաբերվում, այստեղ էլի շատ կարևոր է հասկանալ, թե այդ հիմնական խոսույթները որն են, որտեղից են առաջ գալիս, հա։ Մի խոսույթ, որին կարևոր եմ համարում անդրադառնալ, դա ժողովրդավարության եւ անվտանգության այդ շատ երկար ժամանակ արդեն գոյություն ունեցող, այո։ Հա, հարաբերակցությունն է, կա կարծիք կամ ինչ որտեղ նաև սա կարելի է համարել ռոպագանդա, որ դեմոկրատիան անվտանգությանը չի օգնում, հակառակը վնասում է։ Սա խեղաթյուրում է, որտեղ բազմաթիվ միջազգային հետազոտություններ պնդել են ու ցույց են տվել զուտ դրա հակառակը։ Այստեղ նաև կարևոր է հասկանալ, որ տեսնում ենք խոսույթ, ասենք, մեզ պետք է ուժեղ ձեռք, որը գա, կանի, ամեն ինչ նորմալ կլինի, այս քաոսից կազատվենք։ Հայաստանը կարծում եմ հիշողություն ունի, մարդիկ հիշում են, ուժեղ ձեռքեր ունեցել են։ Շատ լավ գիտենք, թե այդ ուժեղ ձեռքի վերջը ինչ է եղել։ Այս խոսույթների դեմ պայքարելը ահավոր բարդ է, քանի որ նաև մենք տեսնում ենք այդ խոսույթները այնպիսի տարածքներում հիմնականում, որտեղ դրանցից ազատվել ուղղակի հնարավոր չի։ Դա Facebook-ն է նույն, ավելի սահմանափակ քանակով մյուս սոցիալական ցանցերը, բայց հատկապես Facebook-ում մենք տեսնում ենք շատ մեծ դիսինֆորմացիայի տարածում։ Եվ արդեն ասենք, որ նաև ավանդական մեդիան էլ զերծ չի մնում այդ կեղծիքները եւ ապատեղեկատվությունը տարածելուց, բայց լավ, խնդիրները մոտավորապես ուրվագծեցինք, քարտեզագրեցինք, հիմա էլի ձեր տեսանկյունից մենք էլի նորից մի քիչ սահմանափակ մեր մտահորիզոնը, այսպես ասած, երբ որ Հայաստանում ենք մտածում Հայաստանի խնդիրների մասին, լուծումների տեսանկյունից դուք ինչ որ բաներ մտածել եք, թե ինչ կարելի է օրինակ հայկական քաղաքացիական հասարակությունը, Հայաստանի պետական մարմինները, իրավապահ մարմինները, սովորական ընտրողները ինչ պետք է անեն, որ այդ ձեր ասնշած մարտահրավերները որոշակիորեն մեղմվեն կամ առնվազն էական ազդեցություն չթողնեն ընտրությունների վրա, եւ երբ որ մենք դա ասում ենք, ես միշտ կրկնում եմ, խոսքը նրա մասին չի, որ ինչ որ մի ուժի կամ մի ուժի բացառման կամ մի ուժի ընտրության մասին ենք խոսում ենք նրա մասին, որ ընտրությունները լինեն ժողովրդավարական, արտահայտեն իրոք ընտրողների կամքը, այլ ոչ որևէ դրսի կամ ներսի ուժի, որը որ ուզում է ազդեցություն ունենալ այդ գործընթացի վրա, մենք ուզում ենք, որպեսզի գործընթացը լինի ընկալելի, վստահելի եւ մարդիկ իմանան, որ այնը որ ընտրվել է իրանց կամքով։ Հիմա այս բոլոր մարտահրավերները կարող են խանգարել դրան եւ ինչ եք առաջարկում կամ ինչ մտքեր ունեք նրա վերաբերյալ, թե ինչ կարելի է անել եւ ով եւ ինչ գուցե կարող է անի այս առումով։ Ցավոք հեշտ լուծումներ չկան ու խնդիրը նրանում է, որ նաև այդ տեխնոլոգիաները, որոնք նպաստում են մարտահրավերներին, գնալով ավելի կատարելագործվում են։ Այդ տեխնոլոգիաները, ներկրողները, անողները, հետևողները դա նրանք նաև սովորում են իրենց փորձերից ու դրանք կատարելագործում են։ Այսինքն ստեղ մի բան անել ու դրա վրա կանգնել չի կարելի, քանի որ նաև հաշվի առնենք, որ ապատեղեկատվության հետևում կանգնած է տեխնոլոգիայի զարգացումը, հա, այդ նույն հարստական բանականությունը ու բոտերի միջոցով մեսեջների տարածումը կամ ասենք մեսեջի տակ կոմենտներ գրելը բոտերի միջոցով հիմա դարձել է շատ հասարակ բան, բոլորը դա անում են։ Ու սրա վերջը չկա։ Փաստացի մենք ապրում ենք մի դարաշրջանում, որտեղ խոսույթ, նարատիվ կոնտրոլ անողը, ղեկավարողը տիրանում է շատ բանի, հա, արդյունքում այդ մարդիկ կարողանում են հասնել ինչ որ հաջողության։ Մենք այդ պայքարի շրջանում ենք գնում։ Դրա համար պատասխանները, գործողությունները դրանց հակազդելու դեմ պետք է լինեն բազմաշերտ ու շատ կոմպլեքս։ Ու նաև կարճատև եւ երկարատև։ Երկարատև իհարկե շատ փոքր հասակից մենք պետք է ներդրում անենք մեդիագրագիտության մեջ։
դա հիմնական պայքարի միջոցներից է։ Իհարկե կասկածի տակ կարելի է դնել դրա էֆեկտիվությունը, քանի որ այստեղ նորից այսօրվա սովորացրածը 10 տարի հետո ոչ մեկին դա, բայց նաև այն որ այդ մեսեջներ, այդ խոսքերը որ տարածվում են, ոչ թե մարդու գրագիտության աստիճանն է հաշվի առնում, այլ ինչպիսի ռեակցիա կտա վախին կամ ինչ որ մի արտահայտության, որը շատ սուր զգացմունք կառաջացնում։ Սա շատ կարևոր է։ Երկարաժամկետ միջամտություններից բացի շատ կարևոր է անել մի քանի բան։ Հայաստանում օրինակ շատ լավ ու պատրաստված հասարակական կազմակերպություններ անում են ֆակտերի ստուգում, փաստերի ստուգում։ Սա շատ կարևոր է ու կեղծ տեղեկատվությունը մատնացույց անել ու ստիպել որ դա հերկվի ինչ որ տեղերից հանվի կարևոր է։ Սրա էֆեկտիվությունը խնդիր է, քանի որ շատ ժամանակ, ասենք նույն Facebook-ը կամ կհանի այդ տեղեկատվությունը կամ կհանի ընդհանրապես չի անի կամ կհանի շատ ուշ, հա, ու արդեն միջև դա տեղի անում ահագին մեծ զանգված այդ տեղեկատվությունը տեսել են, կարդացել են, տարածել են։ Իսկ հերքումը չեն տեսել։ Հերքումը չեն տեսել։ Այստեղ ավելի կարևոր միջոց է համարվում այդ pre-banking կոչվածը, որտեղ այդ մեսեջների դեմ ստեղծվում են ավելի դրական, հույս տվող, պոզիտիվ խոսույթներ։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ պրոակտիվ, այսինքն կանխակալող։ Մի քայլ առաջ։ Հասկանալով, որ ասենք, չգիտեմ, լինելու է կեղծիք ան, ստեղծել content, բովանդակություն, ինչ որ տեքստ կամ վիդեոներ, որտեղ բացատրվում է այդ թեմային անդրադարձող իրականությունը։ Մյուս ձևս է։ Իհարկե, այս ամեն ինչում շատ կարևոր է քաղաքասարակության դերը, բայց ինչ վերաբերվում է արդեն այդ տարբեր ֆինանսական մանիպուլյացիոն գործողությունները, որոնք նաև ոչ լեգալ են ու համարվում են հանցագործություն, այստեղ երևի մեծագույն դերը իրավապահ մարմիններն են, չնայած մենք գիտենք, որ ասենք երկրներում ինչպիսիք են Մոլդովան, լրագրողները փորձել են ու կարողացել են շատ մեծ հաջողությամբ ներթափանցել այդպիսի ցանցեր ու ցույց տալ թե ինչ է կատարվում։ Այո, եւ լրագրողները կարող են անձամբ դա անել, հետաքրքրող լրագրողները ու նաեւ հասարակական կազմակերպություններն էլ կարող են այդ մոնիտորինգի եւ ասենք, հա, իրենց վերլուծությունների շրջանակներում անդրադառնան, այսպես ասած, flag անեն, այսինքն ի հայտ բերեն ինչ որ խնդիր, որը հետո պետական համապատասխան մարմինները կարող են դրանով զբաղվել, այնպես որ հրախուսենք, որ այս շրջանում հատկապես ուշադիր լինեն։ Ինձ թվում է բոլորին հասկանալի է, որ այդպես էլ պետք է անեն։ Պարոն Շենյան, մի բան էլ կա, այդ նաև միֆ կարելի է ասել ինքը համ միֆ է, համ իրականություն, բայց խոսեցինք նաև նարատիվներից, Եվրոպայի նարատիվը, Ռուսաստանի մասին ամեն ինչ կարծես խոսված է, գիտենք Ամերիկայի մասին շատ բան խոսված չի, բայց կխոսվի Եվրոպայի մասին մի շատ էսպես տարածված մի բան սկսեց վերջերս հա շրջանառվել, որ այ Եվրոպան հիմա գումար է տալիս Հայաստանին եւ դա նշանակում է խառնվել Հայաստանի ներքին գործերին, ինչու են ընտրություններից, այսինքն ինչ է նշանակում դիմել են Եվրոպային, որ Եվրոպան օգնի, որ պայքարեն ապատեղեկատվության դեմ, դա նշանակում է Եվրոպան ուղիղ միջամտելու է մեր ընտրություններին ու նաև նույն ձևով բերում են Մոլդովայի եւ Ռումինիայի օրինակը եւ ասում են այ օրինակ այնտեղ տեսեք ինչ արեցին, հիմա գալու են այստեղ այդ նույն բանը անեն։ Ուրիշ հարցատ է լավ բան են անել թե վատ բան, բայց ընդհանրապես Եվրոպան, ձեր եվրոպական գործընկերների հետ շփումներում ինչ տպավորություն եք, Եվրոպան առհասարակ ինչ է ուզում մեզնից եւ մենք ինչ ենք ուզում Եվրոպայից կամ ինչ պիտի ուզենք, որտեղ մի բան է այն ինչ որ հիմա ըստ ձեզ Հայաստանի կառավարությունը անում է, մյուս բանը թե իսկ ինչ պետք է ուզի կամ ակնկալի Եվրոպայից։ Շատ ուրախ եմ, որ այդ հարցը տվեցիք, որովհետև այդ հարցը շատ եմ լսում իմ անձնական շրջապատում, թե իսկապես էլի այս Եվրոպան ինչ է մեզնից ուզում։ Գիտեք, իրականում
հիմա մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որ մեր հայրի աչքերը շատ գեղեցիկ են, բայց մեր այդ գեղեցիկ աչքերի համար չեն, էլի, այդ անում են, ինչ անում են, ու այստեղ կա շատ հասարակ շահ։ Եթե նայում ենք, թե մենք որտեղ ենք աշխարհագրորեն, մենք համարվում ենք Եվրոպայի հարևանություն։ Հիմա մենք մի հարևանություն ենք ու տարիներով եղել ենք մի հարևանություն, որտեղ խաղաղություն, ստաբիլություն չի եղել։ Ու դրա պատճառով տնտեսական բոլոր հնարավոր կապերը, կապուղիները Հայաստանը շրջանցել են։ Ինչ որ չափով, չասեմ այս տարածաշրջանը, քանի որ Վրաստանը շատ հաճույքով եւ խելացի ձևով օգտվել է դրանից։ Այստեղ պետք է հասկանանք նաեւ, որ Ուկրաինայի հետ դեմ պատերազմի կոնտեքստում ու նաեւ հարավային միջանցքներով նկատի ունեմ Հնդկական օվկիանոսով բեռների փոխադրումը դեպի Եվրոպա, այդ հյուսիսային ու հարավային ուղիները, միջանցքները չեն գործում այնպես, որ բեռնա փոխադրումը լինի էֆեկտիվ։ Բոլորս գիտենք, որ հիմա շատ հետաքրքիր ու ակտուալ թեմա է դարձել այսպես կոչված միջին միջանցքի շուրջ խոսակցությունները։ Ու այստեղ Եվրոպային շատ հետաքրքիր է Հայաստանը դիտարկել այդ միջանցքի կոնտեքստում։ Եթե այս տարածաշրջանում Եվրոպայի հարևանությամբ լինի ստաբիլություն, Եվրոպան դրանից կօգտվի։ Եվրոպան արդեն իսկ օգտվում է։ Եկեք չմոռանանք, որ Ադրբեջանը վաճառում է Եվրոպային իր գազի մոտ 50%-ը, որի կարիքը Եվրոպան շատ խիստ ունի։ Կան ամբիցիոզ ծրագրեր նաև Միջին Ասիայից տարբեր ոչ միայն էներգետիկ ռեսուրսներ, տարբեր բաներ տեղափոխել Եվրոպա։ Սա Եվրոպային ձեռք է տալիս ու նման հնարավորություն ունենալը միայն Եվրոպայի շահերից է բխում։ Սա մի բան կասեմ, ուղղակի շատ պրակտիկ, թե ինչ է պետք Եվրոպային։ Ես չեմ շեշտում, որ Եվրոպային հարկավոր անպայման է ժողովրդավարական Հայաստան, հա, բայց մենք պետք է հասկանանք, որ Եվրոպան ունի շատ պրակտիկ ու իրականում Հայաստանի շահերից բխող շահ։ Սա լավ է մեր։ Այսինքն այնպես է ստացվել, որ այս պահին համընկել են շահերը։ Այս պահին մեր շահերը համընկել են ու մենք այս ուղղությամբ կարող ենք աշխատել, ես կարծում եմ։ Լավ, հիմա իսկ մենք ինչ ենք ուզում Եվրոպայից կամ ինչ պիտի եւ ինչ պետքա ուզենք։ Նախ այդ հարցին իրականում շատ լավ կլինի պատասխանել մեր եվրոպական ղարցները։ Ես ասեմ, ես ինչ եմ տեսնում։ Ես տեսնում եմ, որ Հայաստանը ստացել է մեր այս հետ կոնֆլիկտային շրջանի կոնտեքստում ԵՄ-ի մոնիտորինգային միսիա, հա։ Մենք այդ միսիայից Հայաստանը շատ շահել է։ Միսիան համարում է շատ ազդեցիկ ու հաջողակ, քանի որ սահմանամերձ շրջաններում դա կայունության ինչ-որ հանգստի զգացմունք է տվել ժողովրդին, հատկապես այդ շրջաններում ապրող։ Դա ուղղակի մի օրինակ եմ բերում, որ ցույց տամ, որ ասենք նման օրինակները իրականում շատ են։ Մենք էլի մեր շահից ելնելով նայում ենք, թե մենք ինչ կարող ենք ստանալ Եվրոպայից։ Եվրոպան մեծագույն շուկա է, որտեղ մտնելը հեշտ չի, բայց որտեղ մտնելը Հայաստանի համար կարևորագույն խնդիր է։ Եթե մենք դա կարողանանք անել, դա հայկական բիզնեսին շատ կարևոր թիկունք կլինի, կուժեղացնի։ Ընդհանրապես մի քանի բան ասեմ, բայց այնտեղ կան իհարկե բազմաշերտ մի քանի այլ բաներ, որ ցավոք սրտի մեր ժամանակը սպառնում է եւ երևի մեկ այլ շարքի գուցե նույնիսկ շրջանակներում կարելի է խոսակցություն շարունակել, բայց վերադառնալով հենց ընտրություններին, վերջին հարցը, որ բոլորին հյուրերին եմ տալիս, արդյոք հունիսի 7-ին, կարծեմ եթե չեմ սխալվում, ընտրությունները քաղաքացիները պետքա վեր կենան առավոտյան, գնան ընտրատեղամաս եւ ընտրություն կատարեն։ Այսինքն ինչով է կարևոր, ինչի է պետք, որպեսզի մարդիկ մասնակցեն ընտրություններին գլոբալ առումով եւ հատկապես այս 2026 թվականի ընտրություններին
հաշվի առնելով այն ամենը, ինչի մասին որ մենք խոսում ենք։ Ես խորը համոզմունք ունեմ, որ Հայաստանում մարդիկ ուզում են տեսնել լավ Հայաստան։ Տարբեր ձևերով են ուզում տեսնել, իհարկե այդ լավ Հայաստանը, բայց ուզում են տեսնել լավ Հայաստան, ուժեղ Հայաստան։ Ու այսօրվա Հայաստանում դա միակ անելու ձևը գնալ ու այդ ընտրության այդ ձայնը տալն է։ Հիմա դա անելուց առաջ շատ կարևոր է իհարկե, որ մարդիկ հասկանան այն ամեն ինչի մասին մենք խոսեցինք, հա, այդ ազդեցությունները, որ մեր կարծիքի, մեր որոշման վրա փորձում են ունենալ, հասկանալ թե տարբեր ուժերը ինչ են ուզում, ուղղակի ուսումնասիրել այդ ուժերի անցած ճանապարհը, ինչի են հասել, ինչի չեն հասել, փորձել վախերին չտրվել։ Այդ ամեն ինչը անելով հանդերձ, եթե մենք չգնանք ընտրենք, դա անելու են տարբեր ուժեր, դա անելու են փող տալու միջոցով, ցավոք սրտի, այդ միջոցը ոչ մեկ չի կարողացել դրա դեմ առնելու մաքսիմալ դա անելը անհնար կլինի թերևս, դա միգուցե արվեն շատ ավելի նոր ձևերով, եթե մենք ուզում ենք այս երկրի տերը լինել, գնացեք ընտրեք։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։